Բարձրացեց։ Փաստին փոթերում շարունակում են կետևել միջազգային իրադրությանը։ Խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները շարունակվում են Հայաստանի եւ Ադրբեջանի, ինչպես նաեւ միջնորդների միջեւ։ Սակայն պարզվում է, որ խաղաղության բանակցությունների մասին խոսում են նաեւ զինվորականները։ Սա վկայում է այն մասին, որ կողմերը կարծես թե լուրջ են տրամադրված եւ հասկանում են, որ միջև զինվորական ղեկավարության միջև չլինի համաձայնություն զինադադարի պահպանման եւ խաղաղության հաստատման հետ կապված, քաղաքագետները եւ պետական գործիչները չեն կարողանալու ոչինչ անել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի պետ Գերասիմովն է հետաքրքիր հայտարարություն անում, որ Մոսկվան շարունակում է բանակցությունները Երևանի եւ Բաքվի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման համար։ Սա իրոք նորություն է, որովհետեւ մինչ այս զինվորականները ոչինչ չեն ասել եւ գրեթե չեն խառնվել բանակցություններին, որովհետեւ դա իրենց գործը չեն համարել։ Իսկ հիմա այդ մասին ասում է գլխավոր շտաբի պետը Ռուսաստանի Դաշնության։ Սա նշանակում է, որ նվազագույնը ինքը իր հայ եւ ադրբեջանցի գործընկերների հետ անընդհատ կապի մեջ է խաղաղության պայմանագրի ստորագրման հետ կապված։ Սա իր հերթին նշանակում է, որ դրանով մեծանում է պայմանագրի ստորագրման հավանականությունը։ Առհասարակ, եթե ինչ որ գործընթացի մեջ զինվորականներն են միջամտում, ովքեր պատասխանատու են երկրի պաշտպանության համար եւ աստված մի առած է պատերազմական իրավիճակի ստեղծման պարագայում նրանք են կառավարում զինված ուժերը, սա նշանակում է, որ իրոք կողմերը կարծես թե տրամադրվել են խաղաղության պայմանագիր ստորագրելու համար, բայց մենք արդեն նշել ենք այդ մասին, շտապել պետք չէ, որովհետև հարցերը շատ են եւ առաջեշտ է դանդաղ առաջ գնալ, դանդաղ շտապել, բայց այնպես անել, որ այդ պայմանագիրը թիթեռի կյանք չունենա եւ երկար տևի, ինչը միանշանակ նպաստելու է Հայաստանի տնտեսության զարգացման համար, եւ եթե կոմունիկացիաներն են ապաշրջապակվեն, ապա Հայաստանը իրոք հնարավորություն ունի դառնալու նաեւ տարածաշրջանային հանգույց հյուսիս-հարավ, արևելք եւ արևմուտք կապերը ապահովելու համար։ Մյուս թեման, որին ես ցանկանում եմ անդրադառնալ, կրկին կապ ունի խաղաղության պայմանագրի հետ։ Ադրբեջանի նախագահի օգնական Հաջիևն է հայտարարություն անում, նշելով, որ պարտադիր չէ, որ խաղաղության պայմանագիրը կապ ունենա դեմարկացիա եւ դելիմիտացիա հետ, եւ նրանք առանձին գործընթացներ եւ կարող են առանձին կազմակերպել։ Սակայն այստեղ կարելի է հարց տալ պարոն Հաջիևին, առանձին խաղաղության պայմանագրի ստորագրում առանց դեմարկացիա եւ դելիմիտացիայի Հայաստանին պետք չէ, որովհետեւ Ադրբեջանի հետ մենք երբեք չենք եղել պատերազմական իրավիճակի մեջ եւ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրման խնդիր չկա։ Խնդիրը իհարկե սահմանազատման եւ սահմանագծման հարցն է, եւ դրա արդյունքում պետք է ստորագրվի պայմանագիր, որին չգիտես ինչու ի սկզբանե ստվել են խաղաղության պայմանագիր առնում։ Չնայած կրկնենք, որ խաղաղության հաստատման խնդիր Հայաստան եւ Ադրբեջանի մեջ երբեք չի եղել։ Իսկ ինչ վերաբերում է դեմարկացիան եւ դելիմիտացիան, ապա դա պետք է հանդիսանա հայ-ադրբեջանական ապագա պայմանագրի հիմքը, որտեղ դրա հիման վրա երկու երկրները պետք է ստորագրեն պայմանագիր եւ դրա հիման վրա հնարավորություն կլինի խաղաղություն ապահովել տարածաշրջանում։ Եվ մյուս հարցը, եթե դեմարկացիա եւ դելիմիտացիայի հարցը կարեւոր չէ, այդ դեպքում ինչ թեմայի շուրջ են բանակցելու կողմերը եւ ինչի շուրջ է առասարակ ստորագրվելու իրենց ասած խաղաղության պայմանագիրը։ Մի տեսակ չի ստացվում։ Չի ստացվում, եւ մենք կարծում ենք, որ այստեղ նաեւ պատճառներ կան, թե ինչու չի ստացվում եւ ինչու է ադրբեջանական կողմը հանկարծ սկսում հայտարարել, որ խաղաղության պայմանագիրը կարող է կապ չունենալ դեմարկացիա եւ դելիմիտացիա հետ։ Նախորդ թեման, որին ես անդրադարձա, Գերասիմովի հայտարարություն։ Իսկ հիշում ենք Ռուսաստանի Դաշնության ղեկավարն ինչ էր ասում քարտեզների մասին, որտեղ են այդ քարտեզները պահվում, եւ արդյոք սա կապ չունի այն հարցի հետ, որ Ադրբեջանը չի կարողանում պնդել տարբեր հարթակներում իրեն տված պայմանավորվածությունների վրա, որ կոնկրետ այդ թվականի քարտեզը պետք է դրվի բանակցությունների հիմքում։ Իսկ միգուցե սա է պատճառը, որ ադրբեջանցիները հիմա փորձում են մանևրել եւ խաղաղության պայմանագիրը առանձին ստորագրել, դեմարկացիա եւ դելիմիտացիա հարցը թողելով ապագայով։ Սա կարծում եմ նաեւ կարեւոր է, հայկական կողմը պետք է պնդի սրա վրա։ Կամ պայմանագիր ստորագրվում է ամբողջական, կամ պայմանագիր չի ստորագրվում։ Սա հայկական կողմից պետք է լինի պայման բանակցությունների սեղանին վերադառնալու, սա պետք է լինի պայման առհասարակ Ադրբեջանի հետ ինչ-որ պայմանագիր ստորագրելու համար։ Իսկ Ադրբեջանը կարծես թե հայտնվել է բավականին հետաքրքիր իրավիճակում, որովհետև կրկնում եմ, Ադրբեջանը ինքն է հայտարարում, որ գիտեք, դելիմիտացիա եւ դեմարկացիա հարցը կարող է եւ չներառվել պայմանագրի մեջ։ Իսկ որ քարտեզների հիման վրա էր այդ դելիմիտացիան դեմարկացիան իրականացվելու։ Ադրբեջանը պնդում էր 75,
թվականի քարտեզ։ Հայաստանի փոխ վարչապետ Մեր Գրիգորյանը իր վերջին հարցազրույցում նշում է, որ նման բան չկա։ 75-ից մինչև 90 թվականի բոլոր ժամանակների ճշգրիտ քարտեզները պետք է դրվեն հիմքում հայ-ադրբեջանական պայմանագրի ստորագրելու և դելիմիտացիա և դեմարկացիա անելու համար։ Ինչևէ, հետաքրքիր իրավիճակ է ստեղծվում և հայկական կողմը պնդում են, պետք է այնպես անի, որ բանակցությունների սեղանին վերադառնան միայն փաթեթային պայմանագիր ստորագրելու համար, որովհետև նման բան նաև Արցախի հարցի հետ էր ժամանակին առաջարկվում՝ փուլային տարբերակ, թե փաթեթային տարբերակ։ Փուլային տարբերակը հայ-ադրբեջանական բանակցություններում մեծ ձեռնտու չէ, որովհետև ցանկացած պահին իրավիճակ է փոխվում։ Եվ ես պետք է վերջնական պայմանագրի ստորագրում Ադրբեջանի հետ, որը պետք է լինի փաթեթայինը, իր մեջ ներառելով անպայման նաև դելիմիտացիայի և դեմարկացիայի հարցը։ Հայաստանը ժամանել ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարը և արդեն հանդիպումներ ունեցել Հայաստանի արտաքին գործերի նախարարի հետ։ Քննարկվել են երկկողմ հարաբերությունների հարցը, ինչպես նաև ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարը Հայաստանին է տրամադրել վերջին ՀԱՊԿ գաղթաժողովի ժամանակ ընդունած որոշումները և ստորագրված պայմանագրերը, և Հայաստանը պետք է դրան կամ ստորագրի կամ մերժի, և մեծ հավանականությամբ ամեն դեպքում ստորագրելու է։ Սա նշանակում է, որ կարծես թե ՀԱՊԿ-ի հետ հարաբերություններում սկսվում է որոշակի տեղաշարժ նկատվել, որովհետև մենք բազմիցս այդ մասին նշել ենք, որ այո, Հայաստանը կարող է և պետք է դիվերսիֆիկացնել իր անվտանգային համակարգերը և անվտանգային թեմաների շուրջ տարբեր հանդիպումներ ունենա, զինամթերքի ձեռքբերման շուրջ տարբեր քննարկումներ անցկացնի, սակայն մեկ անվտանգային համակարգից անցումը մյուս անվտանգային համակարգի, այն էլ դեպքում, երբ որ մեզ ոչինչ չեն առաջարկել, սա չափազանց վտանգավոր է Հայաստանի ապագայի համար։ Եվ հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ Հայաստանում Ռուսաստանի դեսպանն է հայտարարում, որ մեծ հավանականությամբ նոր պայմանագիր կարող է ստորագրվել ռազմատեխնիկական համագործակցության Հայաստանի և Ռուսաստանի միջև, խոսում է այն մասին, որ ամեն դեպքում այն խոսակցությունները, թե Հայաստանը ՀԱՊԿ-ից դուրս է գալիս, թե ռազմատեխնիկական համագործակցություն ռուսական կողմի և առհասարակ ՀԱՊԿ-ի հետ այլևս չի լինելու և այլն, դրանք կարծես թե միայն խոսակցություններ, որովհետև ըստ էության քայլերն են ցույց տալիս, որ կարծես թե ճգնաժամը սկսում է հաղթահարվել, և այսօր արդեն հայկական կողմը նշում է, որ ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունները վերջնականապես կկարգավորվեն միայն այն բանից հետո, երբ ՀԱՊԿ-ը պաշտոնապես կհայտարարի, որ ադրբեջանական ներխուժումը Հայաստանի տարածք, դա ՀԱՊԿ-ի տարածքն է, և ըստ այդմ քայլեր կձեռնարկի ադրբեջանցիներին Հայաստանից դուրս բերելու կամ դուրս հրավիրելու համար, կամ առնվազն դրա վերաբերյալ կընդունի որոշում։ Ինչևէ, հետաքրքիր փուլ է սկսվում։ Սա այս ամենը իրականացվում է Հայաստանի վարչապետի դեկտեմբերի վերջին Սանկտ Պետերբուրգ այցից առաջ։ Նման պատահականություններ չեն լինում։ Սա նշանակում է, որ հիմք է ստեղծում և կարծես փաստաթղթերի փաթեթ է ստեղծում նաև, ուրեմն, Սանկտ Պետերբուրգում Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ քննարկելու համար։ Այո, հարաբերությունները հաստատել և կարգավորել բոլոր հետ պետք է, հարաբերություններում, մանավանդ միջազգային հարաբերություններում, խռովելը դա ըստ էության որևիցե երկրի մինչ օրս օգուտ չի տվել, այո, դիրքորոշում ցույց տալ պետք է, այո, սկզբունքային լինել պետք է, սակայն նաև պետք է հասկանալ, որ միշտ հնարավոր չէ նույն դիրքորոշում ունենալ և անընդհատ հրաժարվել ինչ-որ հանդիպումներին մասնակցելուց, և կարծես թե հայկական կողմը հենց առաջին ճանապարհով է գնում հարաբերությունները կարգավորելու և եղած տարաձայնությունները հարթելու ճանապարհով։ Մյուս թեման, որին ես ցանկանում եմ անդրադառնալ, կրկին տարածաշրջանի հետ կապ ունի, Հայաստանի վարչապետ և Իրանի նախագահ են քննարկել երկկողմ հարաբերությունների խնդիրը, և որ ամենակարևորն է, քննարկվել է նաև 3+3 ձևաչափի խնդիրը, և այդ հարթակի կարևորությունը նաև երկկողմ հարաբերություններում։ Մեծ հավանականությամբ ամեն դեպքում կարծում ենք, որ հենց այդ հարթակը կդառնա ապագայում հայ-ադրբեջանական պայմանագրի ստորագրման համար հարթակ, որովհետև այդ հարթակը տարածաշրջանային պետությունների կողմից կարծես թե միակ ընդունելի տարբերակն է, և այս պարագայում այդ հարթակի շուրջ նաև Հայաստանը կկարողանա իր հարաբերությունները կարգավորել և բարելավել, իհարկե, և Իրանի հետ, և Ռուսաստանի հետ, նաև Թուրքիայի և Ադրբեջանի հետ փորձի հարաբերություններ հաստատել, որովհետև 21-րդ դարում մեկուսացված հնարավոր չի ապրել, դա բոլորս ենք հասկանում։ Ապա շրջափակման հարց է բարձրացվելու անպայման տարածաշրջանային երթուղիների, և այս հարցում Հայաստանը կրկնում ենք մեծ օգուտ կարող է ունենալ, եթե մենք կարողանանք ճշգրիտ և հստակ մեր պատկերացումները և մեր ձևակերպումները ներկայացնենք մեր գործընկերներին, մեր դաշնակիցներին, ինչու՞ չէ նաև մեր թշնամիներին։ Տարածաշրջանի կողք տեղափոխվենք մյուս տարածաշրջան,
մերձավոր արևելք, որտեղ կարծես թե նոր իրադարձություններ են զարգանում եւ Միացյալ Նահանգները կարծես որոշել է Յեմենի դեմ պատերազմ սկսել, դրա համար կոալիցիա է հավաքում, սակայն մի քանի երկրից ավել կարծես թե այդ կոալիցիայի մեջ չեն ցանկանում ընդգրկվել, խոսք իհարկե առաջ հերթին Սաուդյան Արաբիա, ծոցի երկրներ, որոնք ավանդաբար Միացյալ Նահանգների դաշնակիցներ են, բայց սրան զուգահեռ Իրանը հայտարարում է, որ Յեմենի բանակի այդ կոնսուլտացիաները շարունակվում են եւ նաեւ որոշակի համագործակցության ուղղություններ կա, որտեղ Եմենը եւ Իրանը համագործակցում են։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա ազդակ է առաջին հերթին Միացյալ Նահանգներին, որ Եմենի դեմ ցանկացած գործողություն սկսելու պարագայում Իրանը անխուսափելիորեն միջամտելու է։ Մենք չենք ասում, թե Իրանի զինվորականներն են գալու եւ ինքնաձիգը ձեռքին կռվելու դաշտում, ոչ, բայց ռազմատեխնիկական օգնություն Իրանը անխուսափելիորեն կցուցաբերի Եմենին։ Իսկ հաշվի առնելով, թե ինչպիսի զարգացումներ ունի Իրանը այդ ուղղությամբ, տարածաշրջանում բավականին լուրջ խնդիրներ են ունենալու կոալիցիայի անդամները, որովհետև Եմենը պարզ է, որ ինքը մենակ չէ, եւ այս հարցում եթե նա ստացավ Իրանի աջակցությունից, կարծես թե ստանում է Իրանի աջակցությունը, ռազմատեխնիկական միջոցների կիրառման պարագայում լրջագույն խնդիրներ են ստեղծելու առաջին հերթին Սաուդյան Արաբիայի համար, որ անմիջական հարևանն է, նաեւ Միացյալ Նահանգների նավատորմի համար, որ այսօր գտնվում է տարածաշրջանում։ Իսկ կարմիր ծովում տեղնուցող իրադարձությունները եւ Եմենի կողմից կարմիր ծովում դավանանք գնավագնացության արգելքները միայն ու միայն ձեռնտու են Իրանին, որոշ առումով ձեռնտու են Ռուսաստանի դաշնության, ինչու, որովհետեւ եթե կարմիր ծովով այդ դավանագնացությունը սկսում է նվազել, ապա կամա թե ակամա գործածության մեջ է դրվում նաեւ հյուսիսային առևտրային ուղին, որը կարճ է, եւ այս պարագայում նաեւ միջազգային գործընկերներին եւ արտադրողներին ձեռնտու է լինելու նաեւ օգտվել հյուսիսային ուղուց, որը անվտանգ է եւ այնտեղ ռազմական գործողություններ չեն իրականում։ Այսինքն այս պահի դրությամբ կարմիր ծովում Սուեզի ջրանցքում տեղի ունեցող իրադարձությունները մի քանի երկրի են ձեռնտու։ Իհարկե Իրան, Հնդկաստան եւ նաեւ որոշ առումով նաեւ Ռուսաստան։ Եվ միջազգային առևտրի վրա ազդեցությունը եւ միջազգային առևտրում նախաձեռնությունը իրենց ձեռքը վերցնելը անխուսափելիորեն այդ երկրների տնտեսության համար լրջագույն օգուտներ է ապահովելու եւ այս պարագայում նաեւ նվազելու է Իսրայելի ազդեցությունը տարածաշրջանում, որովհետև Իսրայելն էլ Սուեզի նեղուցից բավականին մեծ օգուտներ է ունենում, Եգիպտոսի ազդեցությունն է, սա միանշանակ Եգիպտոսի տնտեսության վրա է ազդելու, դրա համար է Եգիպտոսը շահագրգռված հարցը չվերացել ռազմական բախման եւ փորձել պայմանավորվել բանակցությունների սեղանի շուրջ։ Ինչևէ, հետաքրքիր զարգացումներ են մեզ բոլորի սպասում։ Այս թեմաներն էին, որոնց այսօր ես ցանկացա անդրադառնալ։ Այսօր այսքանն է, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։